Ես Փաթիրյան Վեսմիրն եմ, ալը սախ դավաճանները հուր փողոցներում նայեմ ես դավաճանները թրև են գալի անգործ, անպան անպիտանը նախկիններ արա, հրը տրանցից ոտսա հոտակալի, դավաճանի հոտակալի տրանցվրից արա, հրը ուր մտնում խանութ ես մտնում դավաճան, լիվտ ես մտնում դավաճան, ու բորնի ես մտնեմ, որ բանան ես գործեր էդ, բանան ես անապազորիա, են էլը դավաճան, արա ես ինչաս գարա զսվում եմ սրանցից արա, Այ քեզ բանը, կամ խոսքի բանը, ասում են կարտոլը բանը 580 դրամ է դարել, գիտեք ով է մեղավորը, այդ նախկիններն են մեղավորը, որ Սաշիկը վախտին այդ սերմացուները այդ կարտոլի կես-կես 50-50 չաներ ախպեր, հիմի կարտոլը ջրիկին է դարել, հլը մերսի ասեք կար այդ կարտոլը արդեն պիտի դառնար 700 դրամ, երե մեր սրտի վարչապետը իր կամքի ուժով արա, ի՞նչ ցնեց այդ գները արա, սովեն արա, էսը քայլում եմ փողոցով թրև եմ գալի, բա լոխշելի, դրա մեկ է տենա մի 95 տարեկան մի պարվա կնի կարմատու հիերիս ֆրֆրումը, ուսը դավաճանի տեսքով, դավաճանի ռոժ ունեն, մոտիկցը ասում եմ արա ախ այգի հոպարես ինչ ես, ասում եմ դու խես ես դավաճան ծնվերը, դու խսաս ես դավաճան, մեկ ես էց անում, համե ի, հրե հացի համել, համել են էլ արա, կտամ ես ուշտի, ուսեց ուզում էի մի հատ բան արա, մի հատ գլխեի, սրակի բերին, էն է մարդասիրական հղումներից մեղքս եկավ սենց գլխեցի մեշկին, ես է լերշի նման սենց պրվա վրա, ոչմ սկորի բան կանչեցին, հրե սիշ երկիրա կամ ասում եք աղբեր, ձեր սրտի վարճապետ էլ խիչի խոնարվում ձեր առաջ, առաջ ասում էր ժողջան խոնարվում, չաս կծնկրը, հրե դու կով եք, որ ինքը ձեր դեմ խոնարվի արա, կարող է մարդը ռադիկուլիտ ունի արա, լրիվ ցնդելեք այդ մտավորական զղթուզի բիլներ արա, գնացեք մտավորը մուտք եղեք արա այդ նախկիներին, ինչ եք ստե բանանում արա, կարտոլը, բանը կարտոլը թանգծելա, կարտոլը չաս կծնկ արա, լավա որ թանգծելա, խոսքի բանի են քիսոն էլ իրան գնահատված կզգա ախպեր, ինչ ա եղեք կնի կարմատատու իրան լավը զգա արա, սովեն արա, բավշե թաղեմ ձեր բոյարալ, Օծա բնի վրեն նստեք կարաս, պրտիկ պրտիկ ալ նեկարա, շորները տերտերին տամարը, սկտամ ես, սկտամ ես, սկտամ ես, մի կատ բրտիկ,